Թերևս կառավարություն ունի շատ հետաքրքիր ծրագրեր, մասնավորապես առանց տոկոսադրույքի գյուղատնտեսական վարկեր մինչև 1 միլիոն դրամի, այսպես մի քանի փուլերով, բայց մարզերում կարծես թե բանկերը չանվանեմ սաբոտաժ, բայց այդպես է գալիս, չեն տալիս այդ վարկերը, եւ ես երեք նաեւ քննարկման ժամանակ այդ հարցը բարձրաձայնեցի։ Մարդիկ ունեն օրինակ 60 գլուխ խոզ են պահում եւ այս պահին մի փուլ է ստեղծվել, երբ որ խոզերի պետք է կեր գնեն, բայց վարկավորման համար դիմում են ու բանկերը ուղղակի վարկեր չեն տալիս։ Եթե գյուղատնտեսականը չեն տալիս եւ այս մարդը պետք է գտնի հնարավոր բոլոր լուծումները, որովհետեւ անասնապահությամբ է զբաղվում, այն է սպառողական վարկ կամ ինչ որ տեղից գրավներ գտնի, որ դնի կամ հարևանի միջոցով, ինչ որ քայլ կա, որ ձեռնարկվում է կառավարության կողմից, որպեսզի կոմպրոմիսային տարբերակ գտնեն, թեկուզ մասնավոր բանկերի հետ, որ լուծում գտնենք, որովհետև իրապես հիմա գյուղատնտեսությունը այս առումով տուժում է։ Շնորհակալություն, շատ կարևոր հարց եք բարձրացնում, որը օրակարգային է։ Մենք ի սկզբանե ինչ դրամաբանություն դրեցինք երկրորդ միջոցառման մեջ։ Մենք հաշվի առնելով են բոլոր պրոբլեմը, որ բոլոր պրոբլեմները, որ գյուղ վարկավորման մեջ այսօր գոյություն ունեն, դրանք են, այո, գրավի պակաս լինելը, որպես կանոն ամենամեծը, ամենամեծ խնդիրը, երկրորդը, որ վարկային պատմությունները ոլորտում մեղմ ասած այդքան էլ բարվոք վիճակում չեն, եւ երրորդը, որ վարկավորումը իհարկե պետք է իրականացվի հայկական դրամով, որտեղ արտաժութային ռիսկը գյուղացիների համար անկառավարելի է, եւ մենք պետք է ամեն ինչ անենք, որպեսզի այդտեղ վարկավորումը իրականացվի դրամով։ Հիմա երեք հատվածն էլ այո պրոբլեմատիկ են, երեքն էլ փորձել ենք լուծենք, այսինքն ըստ էության, բայց ոնց ենք փորձել լուծել, փորձել ենք լուծել հետեւյալ կերպ, որ միասնական լուծումը բոլոր երեք խնդիրների, դա կոոպերացիան է, դա կոոպերատիվների ստեղծումն է։ Եվ եթե դուք ուշադիր նայեք կանոններին, կոոպերատիվի պարագայում մենք անմիջապես բոլոր հարցերը լուծում ենք որպես կառավարություն, որպես պետություն։ Դառնում ենք, ստանձնում ենք ռիսկը 50%-ով, մինչև 50%-ով։ Տալիս ենք դրամ եւ տալիս ենք 0% տոկոսադրույք, ապահովում ենք երեք կարևոր, այսինքն հստերության տալիս ենք վարկի ավելի լավ պայմաններ, քան այդ պայմանները հնարավոր էր երբևէ ստանալ Հայաստանի Հանրապետությունում, գոնե ես գիտեմ այդ պայմանների մանրամասնությունները։ Եթե չգնաց այդ պրոցեսը կոոպերատիվների ձևավորման, որովհետև դուք էլ եք պատկերացնում, որ կոոպերատիվների ձևավորումը նաև նշանակում է նոր վարկային պատմություն, նոր էջից վարկային պատմություն, ինչը որ շատ լավ է, բայց եթե այդ պրոցեսը չգնաց, ստիպված պետք է այդ գործիքի հետ կապված ինչ որ վերանայումներ անենք, որպեսզի այլ խթան դնենք ու այդ վարկավորումը շարունակվի, բայց կանխազգալով ձեր հաջորդ հարցը, ասեմ, որ ժամանակը չի սպասում, իհարկե կա սեզոնայինություն, ու պետք է ասեմ, որ այն փոքր վարկերի դինամիկան, դե մենք ամեն օր հետևում ենք ինչա կատարվում այսօրվա իրավիճակում, այնտեղ այդքան էլ պասիվ պրոցես չի, ես ավելին ասեմ ակտիվ է, եւ առնվազն այս շաբաթվա արդյունքներով անցած տարվա ապրիլի նույն շաբաթվա տեմպին չի զիջում, այսինքն այդ իմաստով տենց վիճակը դրական է։ Տեսեք, այդ փոքր վարկերի առումով թերևս ասվում է, որ դինամիկան շատ է եւ երեք կենտրոնական բանկն էլ ներկայացրեց, բայց փաստացի կարող եմ ասել, որ Շիրակի մարզում հիմնական բանկերը, որոնք որ գյուղատնտեսական վարկեր են տրամադրում, այս բանկերը ուղղակի յուրաքանչյուր դիմողին հետ են վերադարձնում եւ այս մարդիկ նորից ստիպված են դիմել վարկային այն կազմակերպություններին, որոնք որ բավականին բարձր տոկոսադրույքով է գյուղ վարկը տալիս։ Կամ առաջարկը հետեւյալն է, որ Երևան քաղաքում կամ ինչ
ինչ-որ մեծ քաղաքներում ունենան անշարժ գույք, որպեսզի գրավադրեն։ Իսկ որտեղից պետք է օրինակ մեծ մանթաշ գյուղի բնակիչը ունենա Երևան քաղաքում տուն, որպեսզի գրավդնի եւ գյուղվարք վերցնի։ Այսինքն խնդիրները շատ են, որոնք սпасել չեն կարող, եւ եթե մենք ուզում ենք խթանենք գյուղատնտեսություն, ապա պետք է գյուղացուն աջակցենք եւ ոչ թե բանկին ավելի շատ, հա։ Բանկին իհարկե պետք է պաշտպանենք, բայց նաեւ գյուղացուն չպետք է հանձնենք կրակի բերան, այսպես ասեմ։ Շնորհակալություն։ Բանկին պաշտպանելու կամ սցենար չներկայացրեցի իմ ասացի մեջ, իրան։ Այո, չէ, ես ձեզ ասեմ, այո, ձեր ասած խնդիրը գոյություն ունի, որովհետև բանկերն էլ կանխիկ, ձեր ասած վարկերը որպես կանոն կանխիկ են տրամադրվում, կանխիկի սպասարկումը շատ դեպքերում այսօր բարդացել է բացարձակ ոչ ֆինանսական կամ գործիքների բացակայության պատճառով։ Իրոք բանկերն էլ որոշակի սպասարկման կանոններ են պահպանում, եւ դա լավ է, որովհետեւ երևի համացանցում դուք եք տեսել կադրեր, երբ որ ցավոք սրտի հերթեր են գոյանում, որը անթույլատրելի է։ Ու շատ դեպքերում ուղղակի այդ դանդաղությունը վերագրվում է մերժումների, բայց այդպես չի, մենք մանրամասն նայել ենք, ուղղակի սպասարկման կանոնների զուտ ֆիզիկական խստացման պատճառով, այո, մի քիչ պրոցեսը դանդաղելա, բայց ես հույսով եմ, որ այդ կանոնակարգումները նենց կլինի, որ էլի ընթացք ստանա, բայց ձեր ասած իհարկե կարևորագույն մասը այդ կոոպերատիվները, եթե չէ, ապա ինչ խթան ենք դնելու, այսօր դա է մեր մոտորակարգային խնդիր, կփորձենք ինչ-որ լուծումներ գտնել։